Եկեք ձեզ ցույց տամ 5 բան, որ ես պարտադիր Լոսից ուղարկում եմ Հայաստան ամեն անգամ գնացինք։ Սրանք իմ սիրած մանկական խնամքի ու լողանալու պարագաներն են, ու քանի որ Հայաստանում չկա, ընկերուհուս երեխային անպայման սրանցից եմ ուղարկում։ Ես մի քիչ հիվանդագին կենտրոնացած եմ նրա վրա, որ կաթսաները, թավաները լինեն ոչ տոքսիկ, դրա համար էս իմ սիրած բրենդի կաթսաները, որ Հայաստանում չկա, հենց զեղչ ա լինում էստեղ, առնում ուղարկում եմ։ Լոսից Հայաստան ես ուղարկում եմ իհարկե վիտամիններ, որովհետև Ամերիկայում վիտամինները շատ էժան են Հայաստանի համեմատ և նաև լավն են որակապես։ Մեկ էլ գտել եմ ամանները լվանալու սարքի համար անվտանգ կոճակներ ու մերոնց ամեն անգամ դրանցից էլ եմ ուղարկում։ Այս անգամ այս բլենդերն եմ նայում, ընդհանրապես ամեն անգամ փորձում եմ տեխնիկայից ինչ-որ բան ուղարկել, որովհետև հաճախ շատ լավ զեղչերով, շատ լավ տեխնիկա է վաճառվում այստեղ։ Իսկ Լոսից Հայաստան ես այս ապրանքները ուղարկում եմ շատ հարմար գնային տարբերակով։ Ինքնաթիռով ուղարկելու դեպքում ծանրոցի համար վճարում եմ 1 փաունդի համար 2.99 դոլար, նավով ուղարկելիս վճարում եմ մեկ ծանրոցի համար, երկրորդը ուղարկում են անվճար, իսկ որ ամենակարևորն է, ունեն նաև շատ հարմար pick-up ծառայություն։ Եթե ես ժամանակ չունեմ ծանրոցը ինքս տանելու, պատվիրում եմ pick-up ծառայություն, գալիս, վերցնում և իմ ծանրոցը ուղարկում են։ Ընկերությունը, որով ես ուղարկում եմ ծանրոցները Լոսից Հայաստան, Երևան Post-ն է։ Դուք էլ օգտվեք ու ուղարկեք այս վիդեոն մյուսներին, որ իմանան ու գումար խնայեն։